Շնորհակալություն, պարոն Ավինյան, դուք ձեր խոսքում եւ կառավարության նիստի ընթացքում նաեւ արդարադատության նախարարը նշեցիք, որ հնարավոր է ճյուղային օրենսդրությունում փոփոխություններ կատարելու միջոցով հասնել այն արդյունքին, որ մենք կարողանանք կառավարել այս իրավիճակը։ Ես ուզում եմ հասկանալ, 5 ամիսը մեզ բավարար չէ, որպեսզի կարողանանք մշակել այնպիսի օրենսդրություն, որը թույլ կտար ունենալ համավարակի հիմքով արտակարգ դրության տարբերակում, այսինքն տարբերակված մոտեցում կամ գոնե համավարակային արտակարգ ռեժիմ, այդպեսի մի ինչ-որ տարբերակ աշխատանքներ։ Մեկը երկրորդ հարցը կուզեիք խոսեիք նաև անձնական տվյալների արտահոսքերի մասին, որոնք պարբերաբար տեղի են ունենում, և ուզում եմ հասկանալ այդ տեղորոշման համակարգը, որը կերառվում է և անձնական տվյալների պարունակում, թեպետ ոչ անձնավորված, արդյոք չի ենթարկվում նույն սպառնալիքին, այսինքն չունենք մենք վախ, որ հնարավոր է նաև արտահոսք լինի այդ սերվերներից։ Շնորհակալություն հարցերի համար, պարոն Սիմոնյան, բայց կարծում եմ, եթե անդրադառնանք հենց իմ խոսքին այսօրվա, ես նաև նշեցի, որ մենք քննարկում ենք ունեցել դեռևս հունիս ամսին սահմանափակումների ռեժիմի խստացման վերաբերյալ, պարետային ժամի սահմանման վերաբերյալ, և հստակ նմանատիպ ծրագիր է եղել դրված սեղանին, որը քննարկվել է և այդ պահի դրությամբ մերժվել է, և իրականում ճիշտ է արվել, որ մերժվել է, որովհետև փաստացի իրավիճակը հենց նույն այս կանոնների պահպանմամբ կարողացել ենք պահել ստաբիլ, և այնուամենայնիվ արտակարգ իրավիճակների ռեժիմում ճյուղային օրենսդրությամբ նմանատիպ կարգավորումներ չեն կարող լինել, այսինքն պարետային ժամի սահմանում, դրանք արտակարգ դրության ռեժիմի ավելի շատ գործիքներ են, և այդ գործիքները կիրառելի են արտակարգ դրության ռեժիմի ժամանակ, ճյուղային օրենսդրությունը համապատասխանաբար արդեն իսկ մշակվել է և քննարկվում է առողջապահության նախարարության և արդարադատության նախարարության հետ, և կարծում եմ շուտով կքննարկվի նաև ազգային ժողովում, իսկ ինչ վերաբերում է այլ հատվածներին, այլ գործիքներին, տեղորոշման համակարգի իհարկե գործիքն է, որ գործում է արտակարգ դրության ռեժիմում, և պետք է հասկանալ, արդյոք մենք համարում ենք, որ համակարգը այլևս չպետք է գործի, ես կարծում եմ, որ նման եզրակացության դեռևս չենք կարող գալ, ինչ վերաբերում է անձնական տվյալների արտահոսքին, պահոցներին վրա հարցակում երբևէ չի եղել, և ընդհանուր առմամբ պահոցները այս անձնական տվյալների բավականին բարձր մակարդակով պաշտպանված են, եղել են 1-2 ոնց հասկանում եմ մեյլերից այսպես ասած արտահոսքեր, և հետագայում բոլոր նմանատիպ գործընթացները արգելվել է իրականացնել մեյլերի միջոցով, այսինքն այս տվյալները այսպես թե այնպես տարբեր պահոցներում հավաքագրվում են, բայց պահոցների վրա հարցակում երբևէ չի եղել, որովհետև նրանք բավականին պաշտպանված են, և նման ինֆորմացիայի փոխանակումը նաև հիմա այլ տարբերակներով ուղղակի հնարավոր չի, այսինքն ամբողջը պահվում է համապատասխանաբար բազաներում, որոնք որ բավականին բարձր պաշտպանվածության մակարդակ ունեն, և այն անձինք, ովքեր որ ունեն իրավասություն, ստանում են նաև այդ իրավասությունը օնլայն հարթակում այդ տվյալները օգտագործելու և այդ տվյալներին տիրապետելու։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Ավենյան, այսինքն ես ճիշտ հասկացա, արտակարգ դրությունը պահպանվում է զուտ նրա համար նաև, որպեսզի ցանկացած պահի հնարավոր լինի ձեր ասած նախորդ նշած սցենարը, եթե դրա անհրաժեշտություն լինի, կիրառել առանց լրացուցիչ օրենսդրական փոփոխությունների կամ ազգային ժողովի նիստի, և պահոցների հետ կապված կուզեի նշեք, քանի կողա տվյալներ դուք տիրապետեք, թե ինչքան մարդ է այս պայդրությամբ ներգրավված այդ աշխատանք անձնական տվյալների հավաքագրման և մշակման գործընթացում, այսինքն քանի հոգի են միանգամից տեսնում այդ գործընթացը։ Պարոն Սիմոնյան, իրականում իրավասությունները տարբեր են, և օրինակ տարբեր պոլիկլինիկաներ իրենց բազան ունեն, այսինքն ըստ իրենց անհրաժեշտ տվյալների չափաքանակի իրենց տարածքում գտնվող պոտենցիալ հիվանդների ինֆորմացիան են նրանք ստանում, և նաև կարողանում ուղիղ կապ հաստատել այդ անձանց հետ։ Դա կախված է, թե որ հիմնարկն է, որ հաստատությունն է, արտակարգ իրավիճակների նախարարությունը մի տիպի իրավասություն ունի, պոլիկլինիկաները մի տիպի, բժշկական հիմնարկները մի տիպի, և ընդհանուր առմամբ
բազմաթիվ անձինք են ներգրաված ընդհանուր առմամբ, բայց համապատասխան իրենց իրավասությունների շրջանակով, ինչ վերաբերում է ձեր մատնանշածին պարետային ժամի վերաբերյալ, այո, միանշանակ հենց այդպես է, եւ նման սահմանափակումների հնարավորությունը կա միայն եւ միայն արտակարգ դրության ռեժիմում, եւ հունիս ամսին, երբ որ բավականին լարված էր իրավիճակը, իրապես սեղանին դրված էր նման ծրագիր։